Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև բարեկամներ, շարունակենք մեր հանդիպումը, մեր երկխոսությունը, դիտարկումները, մեր իրավիճակի, դրանցից այդ վիճակից դուրս գալու առաջարկներ քննարկենք, նախ ներկայացնենք, հետո քննարկենք, նախ ասեմ, որ նախորդ եթերների անչափ մեծ արձագանք կա դրական և ոչ թե դրական, այլ կիրառական առումով մեր լսարանը փնտրում է նման մտածողություն ու ես համոզված եմ բավականին անձիկ ունենք, որոնք հայ ազգի խորքային արմատական արժեքները տիրապետում են այն չափով, որ այդ ամբողջը եթեր հանելով և դա դարձնելով հանրույթի սեփականություն որպես մտածողություն։ Դա և զորություն է, և ուժ է, և երջանկություն է, և խաղաղություն է, և մեր հերթական զոհերի չապրած կյանքը ճիշտ ապրելով մենք դրանով ամենամեծ աղոթքը կուղարկենք իրենց և խաղաղ են հաստատ իրենց հոգիները։ Քանի դեռ խառնակ վիճակ է, քանի դեռ իրենց զոհողությունը մեր ճիշտ ապրելով չի մեղմացվել, չի արդարացվել, իրենց հոգիները անհանգիստ են լինել, անընդհատ։ Իրենք հետևում տեսնում են, թե այս թողած աշխարհը ինչ կերպ ենք տնօրինում մեր կյանքերը և իրենց համար մեծ ցավ է նաև վերերկրյա կյանքում, թե ինչու ենք այսպես, ինչու ենք այդ զոհությունները այդքան էժան վաճառում, ինչ ենք մսխում։ Ինչևէ, Աստված մեր բոլոր հատկապես հանուն ազգի զոհվածների հոգիները խաղաղեցնի, մենք էլ փորձենք մեր ապրած օրերով, կյանքով խաղաղեցնենք մեր զոհվածներին, դա այդպես այլ ձև չկա, այլ ծերագիր չունենք մենք ու ելք չունենք։ Ինչևէ, նախորդ եթերում մենք խոսեցինք առաջարկի մասին, որ Հայաստանը պետք է որպես հին իմաստուն ազգ հանձն առնի հին ազգերի լիգա ստեղծելու այդ կառույցի ստեղծմանը և իր շուրջ հավաքի բոլոր հին ազգերին, որպեսզի պաշտպանվի Հուդայի ձեռքով խաբված երիտասարդ ազգերին հակադրելու համար։ Այսինքն նորից կրկնեմ, որ ասում ենք Ռուսաստանը այս արեց, այն արեց, երբ որ այնտեղ ռուս չկա, որոշումներ կայացնողները հրեաները, Հուդայի զավակներ են։ Իդեպ արմատական հրեաներ կան, իրենց ես հարգում, գնահատում, արժևորում են, որ իրենք նմանապես տանել չեն կարողանում այն ինչ որ կատարում է այս Հուդայի իրավահաջորդների ձեռքով։ Ինչևէ, հաջորդ առաջարկը, որ արտաքին քաղաքականության առումով մենք մեծ սագույն ռեսուրս ունենք, դա այն է, որ շատ արագ հայկական սոցիալիստական հասարակության հիմքով, հայկական հիմքով սոցիալիստական հասարակությունը ստեղծելով, քաղաքակրթային այդ մոդելի անցնելով, մենք ձեռք ենք մեկնում Չինաստանին։ Այս դեպքում Չինաստանին արություն ենք տալիս հայտնվելու մեր հատվածում, մերձավոր արևելքում, միջազգային իրավունքի սահմաններում։ Մենք դառնում ենք մի ճամբար, որովհետև այդ նույն Հուդայի ծրագրերով, որը խնդիրն է Թուրքիա,
Բաքու, Հյուսային Իրան, Միջին Ասիա միացնել իրար եւ մեկ-մեկու եւ Չինաստանի ներքին անկայունության բերել, հա, ույգուրների միջոցով մահմեդական Չինաստանի ներսում այս ծրագիրն է աշխատում, այսինքն հերթի է դրված հերթական հին ազգը ոչնչացման համար։ Եվ այս վտանգը տեսնելով զգալով միանշանակ այդ հին ազգերը գալու հավաքվելու են միտեղ, արաբները, որ աշխարհին քաղաքագործություն տվեցին, հիմա չգիտես ինչ վիճակում են, հա։ Մյուս առաջարկը սա է, որ կրկնեմ նորից, որ հայ հասարակական ինստիտուտների հիմքով մենք դառնում ենք սոցիալիստական երկիր, համայնավարային երկիր, որտեղ կապիտալիզմը դեն է շպրտվում, փողապաշտությունը, որովհետև ինչպես ավետարանն է ասում, բոլոր մեղքերը արծաթապաշտությունից են, երբ որ մեր օրերը վերես լուծում, բանից սպասում է ամբողջ այդ դժբախտությունները այդ արծաթի փողի հոսքի անհամաչափությունից է ստացվում է, որ երբ որ մեր լեզվով հայոց լեզվով, աստծո լեզվով, այսինքն երբ որ դիտարկում ենք թե ինչ է փողը, նույն Հուդա Մարքսի ձևակերպման փողը դա ապրանք է, խաբեց բոլորին, իրականում փողը իրավունք է, եւ բանկերը, բանկային համակարգերը, դրանք իրավունքի ինստիտուտներ են, կառույցներ են, իրավունքի տնօրինման։ Մենք ստեղծում ենք պետություն, որը հավաքական իրավունքի ինստիտուտ է, կառույց է։ Դրա կողքը կան փողատերեր, բանկիրներ, հա, բանից պարզվում է պետությունը, որ կոչված է իրավունք համաչափ տնօրինելու հասարակության մեջ, գործունեության ընթացքում, ինքը զրկված է այդ միջոցից, իրավունքի միջոցից, որի անունն է փող։ Այդ փողը գտնում է այս օլիգարխի, այն օլիգարխի, մյուսի գրպանը եւ պետության մրցակիցներ են իրենք։ Պետությունը որոշումներ է կայացնում, այդ որոշումները, որպեսզի կյանքի կոչվի, այդ հավաքական իրավունքից է պետք, որի անունը փող է, իսկ այդ իրավունքը տեղաբաշխված է մարդկանց անհատների գրպաններում։ Այսինքն, ստեղ եւս մի անգամ հանդիպում ենք մեր հրաշք լեզվի եւ դատողությունների համադրման պարագայում հասկացության, տնտեսագիտության, հասարակագիտության մեջ, որ փողը դա ապրանք չէ, փողը իրավունք է, ըստ որում ընդհանրական իրավունք է, օժտված է իրավունքով, եւ հիմա աշխարհի այս բանսարկուները, հուդայի զավակները, այնպես արել են, որ փողային ինստիտուտներ, այսինքն մարդկային հարաբերությունների իրավունքի տնօրինման ինստիտուտները վերցրել են իրենց ձեռքը, հա, անունը դրել են, թե փողը ապրանք է, արդյունքում դա իրավունք է եւ այդ իրավունքը բանեցնում են եւ մեզ իրավազրկել են աշխարհը, իդեպ, աշխարհի մարդկանց։ Այսինքն յուր օրինակ ճորտատիրության, ստրկատիրության մոդել է, որը առաջին հայացքից չի նկատվում, չի երևում դա։ Համայնավարային պարագայում արդեն խիստ սահմանափակումներ է դրվում եւ համայնավարային հայերեն հիմքով մոդելի պարագայում արդեն փողը դառնում է ոչ թե նպատակ, այլ միջոց, ոչ ավելին, իսկ արեմտյան բաց հասարակարգեր կոչվածներում այնտեղ կապիտալի աշխարհում այնտեղ բարձրագույն արժեքը փողն է, այսինքն պաշտամունքի բարձրագույն առարկան, պարագան դա փողն է եւ կոչվում է դրամատիրություն, արծաթապաշտություն, դրամատիրություն, կապիտալիզմ, դրամատիրություն։ Իմես հարկավոր է հեռանալ, որովհետև մենք այնպիսի արժեքներով ենք հազարամյակներ ապրել, որը դրամի հետ հեչ կապ չունի։
Մարդը, աշխարհը, Աստված, արարչագործությունը, Աստծո դված դրած հիմքերը, սկզբունքները, դրանք են մեր բարձրագույն արժեքները։ Եվ կապիտալիզմի մոդելները փորձում են մեզ զրկել այդ մեզ հավերժ պահող այդ հիմքերից եւ անկյունակարերից։ Իսկ ինչ կառուցվածքի մասին է խոսքը, որով մենք կարող ենք անցնել սոցիալիստական, հայկական հիմքով սոցիալիստական հասարակության, ես փորձեմ մոդելը ներկայացնեմ, որը նաև ներկա քաոսային վիճակից դուրս գալու հնարավորություն կընձեռնի մեր ազգին։ Դեն շպրտելով աղբակույտերին, Վազգեն Մանուկյան առաջնորդությամբ, մյուսի առաջնորդությամբ, չգիտեմ, դրանք իրենք էլ չեն հասկանում ինչ են անում։ Իրենց մեջ եռում է էլի Հուդայի արյունը։ Այսինքն որից է մեկը ձգտում է դառնալ կուրք։ Այս ինչ որ կատարում է քրիստոնյա հասարակության եւ քրիստոնյա առաջնորդության հետ ընդհանրապես որևէ կապ չունի, ընդհակառակն է։ Եվ որ հայ իշխանավորը ծառայաբար պետք է իրականացնի իր իշխանությունը, ոչ թե տիրաբար կամազրկելով հանրույթին, հասարակությանը, մարդուն, հատկապես հային։ Հիմա մենք ինչ ունենք, ինչ վիճակում ենք գտնվում եւ ինչ պետք է արվի։ Ի վերջո, խառնակության ինստիտուտի անունը, որը արդեն 30 տարի գործում է մեր մեջ, դրանք կոչվում են կուսակցություններ։ Կուսակցությունները դրսից մտածված ներմուծած համակարգեր են, որոնք խնդիր ունեն հասարակության մեջ գործունեությամբ դուրս բերել այն անձինք, որոնք օտարահպատակ են, որոնք իրականացնեն իրենց ազդեցության լծակները ունենալու դեպքում տվյալ հասարակությանը, տվյալ ժողովրդին։ Հիմա կուսակցություններին տրված է սահմանադրությամբ միակ իրավասու կառույցն է, որը իշխանության ձևավորման իրավունք ունի։ Եվ նորից կրկնենք, քանիերորդ անգամ ոչինչ, որ կուսակցական պայքարը կուսակցությունների միջև է, ոչ թե ժողովրդի հասարակության խնդիրների լուծման չլուծման դաշտում է, այլ իրար մեջ է, թե ով կարող է հասնել այդ աթոռին եւ տնօրինել այս հավաքված գումարը։ Ամբողջ կռիվը այդ հավաքված բյուջե կոչված գումարի շուրջ է, ամբողջ կռիվը, թե ով պետք է տնօրինի։ Եվ հանրույթը, հասարակությունը, քաղաքացին, ես դուրս եմ մնում այդ որոշումների կայացման, այդ ընթացքի վրա ազդման առումով։ Ինչ պետք է արվի հիմա։ Հարկավոր է անցում կատարել կուսակցություններից զրկելու այդ մենաշնորհից եւ անընդհատ կառավարման մոդելի անցնել։ Դրա համար հարկավոր է հենց հիմա չհակասելով գործող սահմանադրությանը, այս պահին, Նիկոլը ինչի անում, որպեսզի իր անունը փրկի եւ դժոխքի այդ ուղեկիրը վրան չգնա այս աշխարհից, եւ դրա հակառակ շատ կարեւոր եւ նպաստավոր քայլ կատարի, որի արդյունքում կխաղավի եւ երկիրը եւ մարդկային հարաբերությունները եւ լավը լավ կընդունվի, վատը վատ, բնական վիճակի կգանք, այս քաոսից դուրս կգանք։ Ինչ է անում Նիկոլը։ Նիկոլը պայման է ստեղծում, որպեսզի ոլորտային առաջադրումներ լինեն ազգային ժողով։ Այսինքն ինչ է անում ինքը 2-3 պատգամավորի ուղարկում է տուն, ասում է ցածրիկ մանդատները, դրանց փոխարեն, ասենք, առողջապահության ոլորտի աշխատողներին, ասում է դուք ձեր մեջից ձեր շահերը ներկայացնող 2 պատգամավոր կամ ընտրյալ ներկայացրեք ազգային ժողով։ Այդ 2 բժիշկ հայտնվեցին ազգային ժողովում,
Բայց հեղինակը ոչ թե իմ քայլն է, ոչ թե Նիկոլն է, Նիկոլը կառավարության միայն պայման է ստեղծում։ Իսկ ընտրական այդ մեխանիզմը իրականացնում է տվյալ ոլորտի մարդիկ, բժիշկները։ Իրենք գիտեն իրենց մեջ ով կարող է առավելագույնս իրենց շահերը ներկայացնել եւ պաշտպանել։ Հաջորդ երկու պատգամորին երիտասարդներից ուղարկում է իրենց տուն կրթության համակարգի առաջադրում 2 հոգի։ Իդեպ գիտություն, կրթություն դրանք առանձին ոլորտներ են, չի կարելի համակցել։ Հատկապես գիտություն, կրթություն, մշակույթ։ Գիտության, կրթության կողմից 2 հոգի, գիտության կողմից 2 հոգի, մշակույթի կողմից 2 հոգի, գյուղացիների շահերը պաշտպանող 2 հոգի, հոգևորականների շահերը պաշտպանող 2 հոգի, բանակի շահերը պաշտպանող 2 հոգի, ոստիկանի շահերը պաշտպանող 2 հոգի, այսինքն հասարակական բոլոր շերտերը պետք է ներկայացված լինեն խորհրդարանում։ Դա նախ բավականի քիչ կազմ է առաջանում, բայց խորհրդարանում ձևավորվում է բնական հակակշիռներ, արդեն իսկ։ Եթե գյուղացին թունաքիմիկատ շատ է գցում, այնտեղ բժիշկները բնականաբար անդիմանում են։ Եթե այնտեղ խորհրդարանում հավաքվում է մանր միջին խոշոր բիզնես ներկայացուցիչներ, առանձին բիզնեսմենները կրթության գիտության նախարարությանը ասում եք, որ դուք ինձ տվել եք անորակ մասնագետ, ես ստիպված Եվրոպայից եմ բերել թանկ գնով մասնագետ, այսինքն էլի պատվիրատու է, կրթության պատվիրատու է առաջանում այս պարագայում, եւ ինքը տեր է կանգնում եւ հարց է բարձրացնում եւ իրեն պետք է էժան, ասենք, տեղի քաղաքացի հայաստանցի ինժեներ եւ այլ։ Այսինքն այս կերպ բնական հակակշիռներով խորհրդարան ենք ունենում, որտեղ արվում է շատ կարևոր մի քայլ, վերջնական բոլշևիզմից հրաժարվելու համար, որովհետև հիմա խորհրդարանը ինչպես է, եթե 51-ը ձայն բարձրացե ձեռք, ուրեմն այդ նախագիծը անցնում է։ Դա մեծամասնության բոլշևիզմի վերջին էլեմենտն է, ըստ որը ավերում է մեր ռեալությունը, հարկավոր է կանոնակարգում խորհրդարանի վարման կետ մտցնել, որից է օրենսդրային նախագիծ, երբ որ մտնում է խորհրդարան քննարկման, ինքը կանխավ արդեն 100% է։ Եթե բժիշկները բերել են մի օրինագիծ, եւ որը քննարկման ժամանակ մեկ էլ սկսում է հակասություններ հայտնաբերվել, ասենք, երեխաների շահերը ներկայացնող, հոգևոր դաս այնտեղ տարբեր ոլորտի ներկայացուցիչները, եթե այդ նախագիծը իջավ 51% իջավ 51-ից, ինքը չի անցնում։ Այսինքն արդյունքում ստանում ենք, որ քրտինքի մեջ յուրաքանչյուր պատգամավոր գիշեր-ցերեկ պետք է աշխատի։ Ոչ թե հիմա անդամալ լույսի նման վեր ընկնեն այնտեղ եւ պատասխան չտան որևիցե հետևանքների համար, այն ինչ որ կատարում է։ Կարևորը որ այդ բոլշևիզմի պայմանը ապահովեն։ Այսինքն այս կերպ մենք ունենում ենք եւ քաղաքական դասը ներկայացնող խորհրդարան, եւ քաղաքագիտական, եւ բոլոր ոլորտների մասնագիտություն ներկայացնող դաս, արդյունքում մենք ունենում ենք անընդհատ կառավարվող խորհրդարան։ Ինքը ոչ թե 4 տարին մի անգամ փոխում է, կարող է ասենք տվյալ անձը կրթության ոլորտի շահերը 40 տարի լիիրավ ապահովում է, ինչ իմաստ ունի իրեն հետ կանչել, հետ բերել։ Դա որոշում է տվյալ ոլորտի իդեպ կրթության։
Եթե ես ներկայացում եմ կրթության ոլորտը լավ չեմ աշխատում, թերանում եմ կամ ավելի պրոգրեսիվ անհատ ունենք, նույն կրթության ոլորտը հավաքվում է եւ ինձ ասում են դու արի հետ թող Պողոսը գնա փոխարեն։ Այսինքն կարող է ես 1 ամիս հետո ես էլ հասկանամ, հա, այդ իմ առաջադրողներն էլ հասկանան, որ տեղին չի ընտրությունը, միանգամից հետ են կանչում։ Այսինքն հետ կանչելու մեխանիզմը գործում է անմիջական, ոչ թե կուսակցական միջնորդությամբ։ Այս ձևով Նիկոլը, որ ասում է ժողովրդինն է իշխանությունը եւ ժողովուրդը ինքը համարում է ինքը իրեն, չէ, տղա ջան, ժողովուրդը դու չես։ Այս մեխանիզմի դեպքում ժողովուրդը իրոք դառնում է անմիջական կառավարման բաղադրիչ։ Փառք Աստծո հզոր ժողովուրդ ունենք, ազգ ունենք, ազգ, բարձրագույն արժեք կրող ազգ ունենք, որը դատողությամբ խնդիր չունի։ Բավական է իրեն տրվի, ասենք, ապրելու կանոնները, ինչի մասին հիմա սրուցում խոսում ենք, ինքը իդեալական շատ արագ մտնելու է դաշտ ու գիշեր-ցերեկ հետևելու է այդ նախարարին, այդ պատգամավորին, պետության գործունեությանը անընդհատ լարած պահելու են առաջադրած այդ անձերին։ Այս դեպքում արդեն այդ դեպքում մենք ունենում ենք անընդհատ կառավարման համակարգ, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի ուղիղ գիտակցում է, որ ինքն է այս սխալը քայլ արել կամ ինքն է լավ քայլը կատարել, ինքն է իր մեջ մեղք ու պատճառը փնտրում եւ գտնում։ Այսինքն եւ այս պարագայում մենք առավելագույնս ազատվում ենք արտաքին ազդեցություններից։ Հիմա որ նայում ենք 70 տարվա մեջ Կրեմլը իր կադրերն է բուծել Հայաստանում, լցրել աշխարհի կառավարման ոլորտ, բանակի համակարգ կառավարման ոլորտ, հա, Անգլիան իր հերթին, Եվրոպան իր հերթին, այսինքն յուրաքանչյուրը իր շահերի համար որոշակի ծախսեր է անում եւ արդյունքում իրենց կադրային բազան են ստեղծում։ Ստեղծել են, լցրել են մեր մեջ։ Հիմա որպեսզի այդ բոլոր ազդեցությունները միանգամից իջիկ դառնան, որ մաքուր ազգային շահ հետապնդող կառավարում ունենանք, հարկավոր է առաջնորդվել այս առաջարկով։ Հիմա մենք ունենք ճգնաժամ բանակի տեսքով, հա, իդեպ ինքս բարձրաշան զինվորական լինելով 92 թվականին մշակեցի հայոց բանակի կառուցվածք, որ ինչպիսին պետք է լինի, որովհետև մենք ապրում ենք լեռնոտ երկրում եւ ռուսական մարտական այդ կանոնակարգը ուստավը որ կա, այնտեղ լեռնային պայմաններում պատերազմի վերաբերող ընդամենը 2 թերթ կա, այդ հազարավոր թերթերից, որպեսզի ծավալը պատկերացնենք։ Այսինքն մեր բանակի կառուցվածքը Սովետ միության բանակի մոդելով դա տնաքանդություն է ընդհանրապես։ Եվ ես մշակել էի մի համակարգ, որտեղ մոբիլ փոքր առանձին ինքնին գործող վաշտերի տեսքով էր արվում, սա զինվորականները կհասկանան ինչ եմ ասում, եւ որ ներկայացի Նորատեր Գրիգորյանցին, մեր կոմանդոյիշին էր, իդեպ շատ մտերիմ էինք եւ ենք շատ հայերեն կերպար է ինքը գնաց սեփից հանեց գծագրեր, բերեց դրեց սեղան, ասեց Սամվել, ասեց ես տեսաբան լինելով, դու պրակտիկ հրամանատար լինելով, մենք պրակտիկապես երկուսս էլ նույն բանն են գծել։ Ու ցավոք սրտի Վազգենը դեմ գնաց այդ ամեն ինչին, չընդունեց եւ այլ, ինչ հիմքերով դա իր խնդիրներ, Աստված դատավոր, հա։ Ինչևէ, հիմա մենք ունենք բանակ, որը կառուցվածքով հարթավայրային կռիվների համար է նախատեսած։ Մեր բանակային այս խոշոր կազմավորումային այս կառույցները որ կան, դրանք ներկա մեր պատերազմի համար չէ։
բանակը ընդհանրապես կառուցվածքով պետք է փոխվի։ Եվ բանակը ինքը հիմա հանդես է գալիս որպես քաղաքական միավոր, ասեմ որ բանակը ինքը բութ գործիք է։ Ինքը ջարդելու, սպանելու համար է, այլ բանի համար չի բանակը։ Բայց բանակը ունի մի շատ կարևոր գործառույթ, որ հիմա ուզում են պրոֆեսիոնալ բանակի անցնել եւ այլ, անչափ կարևոր մի դեր է կատարում, այդ դերը ինչու՞մ է կայանում, որ 18-20 տարեկան տղաներին, բոլորին ուղարկում ենք այդ կառույց, ինստիտուտ, խաղաղ ժամանակներում, հալա պատերազմի կռվի մասին չեմ խոսում, եւ իրենք մայրապաշտությունից ազատագրվում են այդ կառույցի միջոցով։ Անչափ կարևոր է այդ ինստիտուտը ունենալը ըստիս, որպեսզի տղամարդը ինքնություն ձեռք բերի, ինքը որոշում կայացնելու կարողություն ձեռք բերի եւ այդ իրավահարաբերությունները կոշտ ձևով կարողանա ինքը իրեն կայանա եւ գտնի։ Պատահական չէ որ Սովետ միության ժամանակ եթե տղամարդը բանակում չէր ծառայում, աղջիկ չէին տալիս։ Դա ավանդույթ էր արդեն։ Գիտեին, որ ինչ որ լիարժեքության խնդիր կա։ Այսինքն դե մեր հիմա երիտասարդ կառավարիչներին նայես են բավականին տվյալներ ներկայացրել, այդ երեխեքը չգիտեն ինչա բանակը հայ լինելու համար իրենց վրա չեն կրակել, որ իրենք մի հատ թափտան զգան, խորքերը հասկանան, թե այս ինչա կա, իրենք կողքից են նայում այս ամբողջին։ Եվ բանակում կատարվող այդ իրադարձությունները ինչ որ կա, բանակը պետք է նախարարը պետք է լինի քաղաքական միավոր, որը համաձայնեցնի բանակ ամբողջ այդ մեքենան քաղաքական խնդիրների հետ։ Եվ այդ դեպքում, երբ որ սերտաճված է, եւ որ Սերժի Ռոբի նույն Լևոնի ժամանակ 96 թվականին, երբ որ բանակը կիրառվեց ներքին քաղաքականության մեջ, այսինքն սահմանադրության վրա խաչ քաշվեց դրանով, այս շարունակվում է այս նախադեպը փաստորեն։ Ի վերջո հստակ, հզոր եւ հասարակական մտքի մեջ եւ զինվորական մտքի մեջ սահմանազատել է պետք, որ դու ունես գլխի ոլորտի քաղաքական ղեկավար, նրա հանձնարարությունները քո համար անվիճելի են եւ պետք է կատարվի։ Այլապես երբ որ քաղաքականացվում է այդ սպանության գործիք բանակը, ինքը սպանության համար է, այլ բան չի։ Այդ դեպքում արդեն ինքը թշնամի է փնտրում, սպանելու օբյեկտ է փնտրում ներսում արդեն իսկ։ Եվ դրսի ուժերը կարողանում են արդեն դա խաղարկել։ Ստեղ ինչքան ասենք Նիկոլ Օնիկ հարաբերությունները չի, ինչքան այն, որ մենք առիթ ենք տալիս երրորդ ուժին, որպեսզի ինքը իր ձեռքը լծակ ենք տալիս եւս մի գործիքակազմով մտնի մեր կենցաղ եւ քանդուքարափանի մեր կյանքը, մեր պետությունը։ Այսինքն բանակն է պետք է ռեֆորմի ենթարկվի։ Ուրեմն ունեցանք այս եթերում երկու առաջարկ կրկնենք, ամրացնենք դա, որ սահուն մեկ ամսվա մեջ կարելի է կազմակերպել դա, խորհրդարանում հայտնվում են ոլորտի կողմից առաջադրված ոլորտի շահերը ներկայացնող անձիկ, այս խորհրդարանը սահմանադրություն է փոխում, որով զրկում է կուսակցություններին մենաշնորհից, քաղաքագիտական մտածողությունը շատ թանկ է, դրանք լինում են որպես կառույցներ, անգամ պետականորեն խրախուսվող, որովհետև պարտադիր է քաղաքագիտական մտածողությունը,
բայց մենաշնորհը պետք է խլվի, մենաշնորհը պետք է լինի հանրույթին, հասարակությանը, քաղաքացուն, որ քաղաքացին իր իրավունքները չիրականացնի միջնորդավորված կուսակցության տեսքով։ Իդեպ պետության ձևակերպումը քաղաքագիտորեն եւս վերաճշտենք հայերենով տարբեր 5-6 տեսական ձևակերպում կա, ասենք ինչ է պետությունը։ Իրականում պետությունը հավաքական իրավունքի ընդհանրական իրավունքի չէ, հավաքական իրավունքի գործադրման կառույց է։ Բոլորս մենք իրավունքները հավաքում ենք, տալիս ենք Պողոսին, ասում ենք համաձայնենք մեր իրավունքները դու բանեցրու, տնօրինի։ Այսինքն, երբ որ մենք մեր իրավունքները տվել ենք անձի ի տնօրինություն պետության մեջ, եւ մենք չենք կարող վերահսկել դրա կատարմանը, դա նշանակում է մեզնից գողացել են այդ իրավունքը, ոչ թե տվել ենք։ Եվ նույն կուսակցությունների գործունեության արդյունքում ընտրությունների հատկապես հասարակությունը բազմիցս գիտենք, ապրել ենք, որ հասարակությունը հարևան, բարեկամ թշնամանում են 4-5 տարի հազիվ հաշվում նորից են թշնամանում, նորից, այսինքն հանրույթ անընդհատ պառակտման մեջ է եւ այդ պառակտումը, եթե արդյունարար ինչ որ մի բան տար զարգացում ապահովի, կմտածեի որ ոչինչ, բայց քանի որ դա արվում է հենց պառակտելու համար, որպեսզի հավաքական ինստիտուտները չկորցեն, որպեսզի ավանդույթները փոշիանան, որպեսզի մարդկային հարաբերությունները ոչնչանան, հա։ Ինչևէ, այն ինչ որ կուսակցությունները բերում են մեր որպես չարիք, մեր ոչ միայն մեր աշխարհի մարդկության, հիմա խոսում ենք մեր ազգի մասին, մենք կարող ենք հրաժարվել այդ մոդելից, որդեգրել առաջարկված տարբերակով ոլորտային առաջադրման, այս ձևով ձևավորել մեր պետականությունը եւ սա որպես նոր տիպ սոցիալիզմի եւ իհարկե անհատ ձեռներեցության ազատության պարագայում դա ընթացքում կմշակվի ոնց հա եւ ձեռք ենք մեկնում Չինաստանին ասում ենք բարեկամ Սի Ցզինպին մենք ուզում ենք դառնանք մտնենք սոցիալիստական լագեր ճամբար մենք այս երկու ձևով ահռելի երկու ուժ բերում ենք մեր երկիր դա ուրեմն մեկը սոցիալիզմի մոդելի տեսքով իսկ Չինաստանից սարսափում են բոլորը որովհետև արդյունավետ է աշխատում հասարակարգը բայց այնտեղ մեր միջամտության եւ մեր օգնության կարիքը կա մեզ հարկավոր է մեզ վերագտնել եւ ձեռք մեկնել եղբայր Չինաստանին, հա եւ երկրորդը դա հին ազգերի լիգայի ստեղծումն է որը նորից կրկնեմ որը հզորագույն երկու արտաքին ուժերի կոմպոնենտ կիրառման մեր երկրի պաշտպանության մեջ կներկրավենք եւ այս մանր մոնուր շան հաչոցով այդ հարևանները կդադարեն եւ երրորդը ինչպես ասվեց պետականության ձևավորման նոր մոդելի անցնել հիմա այս պահին մեր կառավարությունը կոնկրետ Նիկոլը կարող է անել դա եթե սա չարեց որից է բարեփոխում նույն ցեխից նույն շաղախով ոչինչ չի տալու եւ հիշեցնեմ նորից որ սա Աստծո մեզ տված 10 պատվիրանների վերջին պատվիրանի փորձարկումն է մեր ազգի գլխին մի ստիր այսքանը բարեկամներ մինչ նոր հանդիպում
Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։